1990 թվականին 20-25 զինված տղաներից բաղկացած կամավորական ջոկատը ժամանեց Երևան գետաշեն մեկնելու և այն պաշտպանելու համար։ Հրամանատարը Գագիկին արգելեց մեկնել, պնդելով, որ նա ավելի լավ է մնա և գետաշենի մասին մի լավ երգ գրի։ Գագիկն այդպես էլ արեց և 3 օրվա ընթացքում գետաշենի մասին գրեց այս երգը, որը համայն աշխարհի հայությանն է քաջացանուտ։ Գետաշեն երգում է Մասի Սունանյան։ Thank you.